Երկուսդ բաժին եք գալիս ինձ հետ։ Ես ոչ մի տեղ չեմ գալիս։ Ոչ մի բան չեմ հասկանում։ Եկեք անցնենք բաժին։ Մի ստիպեք ծայրահեղ միջոցների դիմենք։ Ձերքը։ Ախպեր ջան։ Ախպեր չկա, առաջ ընկի։ Ճաղերի հետևը դուրդ եկել է, հա՞։ Դուք էլ տիկին։ Արագ։ Մի հատ բացատրեք ինչ է կատարվում։ Անի ջան։ Ձենը։ Արագ, ժամանակ չկա։ Թող։ Մեր կուբար խոսանք, այ իրար հետ։ Դուք ինչ կապ ունեք իրանց հետ։ Հիմա կասեմ։ Մինչև սոնան գա, հա՞։ Լավ։ Ոնց ես հրաշքս։ Լավ։ Մի լացի, Սոնը։ Սոնը չես լացում։ Գիտես ինչում։ Ես ամեն ինչ գիտեմ, Սոն ջան։ Սոն, խոսք ես տալի, որ չի լացես։ Լսել փորձունքներդ, հա՞։ Դու խոստացի, որ չես լացելու։ Լավ։ Դե հիմա ինձ գասես, ինչ ես տանես գնաց։ Ուզում էի մորքուրին տեսնեի։ Սոն, որ ուզում էր մորքուրին տեսնել, ինձ գասել, ես քեզ կտանեի։ Պապան չեր թող։ Սոնա։ Նորը խնդրում եմ, էլի ասավ թող գա։ Կասեմ Սոն ջան։ Պապան։ Պապան ոչինչ բան չի ասի։ Դու կասես չէ պապային։ Չէ։ Դու ինքդ կասես ու կտեսնես։ Հա՞։ Նարեկ, հիշում ես որ։ Ինչ։ Որ այն ժամանակ դու ինձ չէիր սիրում։ Սոն ջան, տենց բան չկա։ Ես քեզ շատ եմ սիրում։ Դու իմ քույրիկն ես։ Քեզ շատ եմ սիրում, Սոն։ Ես հիշում եմ։ Սոն, դու գիտես, ես ու Արևիկը կռվում ենք, չէ՞։ Անհայտ եմ կռվում, բայց սիրում եմ, չէ՞, էլի։ Չէ՞։ Դու իմ հետ չէիր խոսում, հիշում ես, որ աննայի հարսանիքին չէիր թողում, որ կողքդ նստեի։ Ես գիտեմ ինչի։ Պապ։ Պապ, դե մի բան ասա։ Նայիր Նարեկ։ Մեր Սոնը։ Կոկորիկ։ Ինչ ես կարծում ես նման։ Չգիտեմ։ Հա, շատ։ Մոտալի։ Մոտալի, Մարիկ։ Մոտալի։ Ինչի՞ չես մոտենում։
Չեմ ուզում։ Նայում եմ ու հիան։ Իսկ աչքերը։ Պապ, պապ, մաման ո՞նց է։ Պապ, պապիս մաման, մաման ո՞նց է, պա։ Պապա, իմ մաման ո՞նց է, պապ։ Հայրիկ չէ։ Մայրդ։ Պապ, մայրս ինչ, պապ։ Չդիմացա։ Չկարողացա։ Ես որ ես սրան նայեմ, հա։ Ես ամեղ չունի նարեք։ Զզվում եմ ես սրանին, զզվում եմ, որ ես իչը ներ։ Նարեք ետպես մի խոսիր։ Զզվում եմ, ես ատում եմ սրան, եսի որ չը ներ իմ ատես բան չեր են լի։ Նարեք։ Ատում եմ ես ես երախում, ատում եմ, զզվում եմ ես երախում ես։ Չէ սոն։ Չէ, տես բան չկա սոն, ոչ մի պատճառ չկա։ Ես գիտեմ։ Սոն ու ակ ես տես բան ասել։ Մարկուրը։ Ով ասել սոն։ Մարկուրը, Մարկուրն ասել։ Չէ սոն ջան։ Դեզ ման չկա սոն ջան, դու իմ քույրիկն ես։ Իմ անուշի սերին քույրիկն ես։ Ես քեզ շատ եմ սիրում։ Ու մոռացել սոն։ Ոչ մի բան քո պատճառով չի եղել։ Ես կեզ շատ եմ սիրում։ Վստահ ես, որ չես ուզում տուն հասցնել։ Հա, կգնամ Վարդանի մոտ, հետո միասին կգնանք տուն։ Արի լավ, թե կուզ վաղը։ Կգամ անպայման։ Սոնան քեզ հետ իրեն շատ հանգիստ ես գում։ Գիտեմ։ Հիմա այնպես է ստացվում, որ քիչ եմ հետը շփվում։ Առաջ տանում էի մեր տուն, մնում էր հետս։ Իսկ հիմա փոքրիկ ունես։ Ոչինչ, անպայման կգամ։ Ուղղակի մտածում եմ, որ Նինան Եմա դարդեն գիտես, որ նա էլ մեր տանը չի։ Գիտեմ։ Պարոն գնունի։ Ասա։ Ես ձեզ երբեք այսքան ընկճված չեմ տեսել։ Գիտես, երբ Սոնան իրեն լավ չի զգում, ես կորցնում եմ ինձ։ Գիտեմ։ Դրա համար խնդրում եմ, որ գաս։ Կգամ վաղը, անպայման կգամ։ Թե գնացի հաջողություն։ Աննա։ Հա։ Չգիտեմ ինչպես ասեմ, բայց ուզում եմ իմանաս։
ես շատ ուրախ եմ, որ աղջիկս քեզ նման քույր ունի։ Բայց ինչքան ուրախ եմ, որ ինքը ա։ Գիտես, լավ չի, որ ամեն ինչ այս կերպ է դասավորվել, բայց ես ուրախ եմ, որ դու կաս, որ իմ ընտանիքի մի մասն ես։ Շնորհակալ եմ։ Ирина Григорьевна. Где Ирина на? Что-то вы говорили, бать, чья? Так, почему?